Ութայսիս մեր մաշոտա Մուրգուլիամ սպորտիսադա ախալգազրդովիս մինսմա դա արիել խաչիկաշունմա իմերդիս գուբերնադորմա գիվիչի ճինաձեմ սակրբլուս թամջդոմ արե դավիտուալմա դա ադիլու բրույթյութ մարդուլովիս զարումատ գելեմա Սակարտոլոս տերիտորի ուլիմ թրիանովիս ադույս դաղուպուլթա մեմորիալի գիրգույնի չիամգես, դաղուպուլեմիս խսովնաս պատիվի միագես կատետետմանց, Սամխդրու դապիրիս բիրեբա ապխազչի ատասկրաս ոտխմզա թորմե� Արասելո սիրնազը դիտի սիտքովի դա սակնայր ումրից արիս մանալքը եմ սախուրովի ուպածով եմ սախուրովի սակարտովիս։ Սուսատ անցքորովից այսը սիտքորային խալխնադա չէ է ձերը միքորդեց է ձերը սախուրովի Այս ադամիան է բիարի են միրեպի,